оценка самих военнослужащих. Ռուսաստանի պաշտպանության նախարար Անդրեյ Բելոուսովը շնորհավորել է ռուսական զորքերին Զապորոժիեի մարզի Ուսպենովկա բնակավայրը իր խոսքով ազատագրելու կապակցությամբ։ Ուսպենովկան Գուլյայպոլե շրջանի երկրորդ ամենամեծ և ամենակարևոր գյուղն է։ Այն ձգվում է Յանչուր գետի երկայնքով ավելի քան 5 կիլոմետր։ Կրակային դիրքերով և ամրաշինություններով տարածք է։ Այս շրջանում ռուսներն ավելի քան 7 քառակուսի կիլոմետր տարածք են վերահսկում, 1100 կառույցով։ Отряд продолжает выполнять задачу по освобождению западной части Купянска. Ջոկատը շարունակում է իր առաքելությունը Կուպյանսկի արևմտյան մասը Ուկրաինայի զինված ուժերից ազատագրելու համար։ Այսօր մենք ավարտեցինք Լեսի Ուկրաինկի փողոցը զինյալներից մաքրելու առաջադրանքը, ազատագրելով վերջին 4 շենքերը։ Փողոցն այժմ մեր լիակատար վերահսկողության տակ է։ Ակտիվ հարձակումը ռուսները շարունակում են Կուպյանսկում, Պոկրովսկում և Միրնոգրադում։ Դրանք ռուսական զորքերի շրջափակման մեջ են։ Մոտ 44 քառակուսի կիլոմետր տարածքի շուրջ ռուսական ստորաբաժանումներ են։ Պոկրովսկում շրջափակված ուկրաինացի զինվորներին դուրս բերելու համար ուկրաինական բանակը 7 օրում 45 անհաջող փորձ է արել։ Միևնույն ժամանակ պաշարված քաղաքից դուրս պրծնելու համար ուկրաինացիները շրջափակումը ճեղքելու 3 տասնյակ փորձ են արել, դարձյալ ապարդյուն։ Սրանք ռուսական կողմի տվյալներն են։ Ուկրաինական զորքի վիճակը ռազմական փորձագետները գնահատում են անհույս։ Ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարարության, վերջին 7 օրում Կիևը կորցրել է ավելի քան 9500 զինծառայող, մոտ 1500 անօդաչու թռչող սարք, ավելի քան 100 զրահամեքենա, 8 տասնյակ հրանոթ և ավելի քան 500 տրանսպորտային միջոց։ Եթե Պոկրովսկը ընկնի, ռուսական բանակը կկարողանա ավելի արագ շարժվել Դնեպրոպետրովսկի մարզում, շրջանցելով Սլավյանսկը և Կրամատորսկը։ Սա ճանապարհ կբացի դեպի Պավլոգրադ, հնարավոր է նույնիսկ Դնեպրոպետրովսկ, որոնք ըստ փորձագետների այնքան էլ պատրաստ չեն պաշտպանության, ինչպես Պոկրովսկը և Ավդեևկան։ Ռուս-ուկրաինական ճակատում իրավիճակը Միացյալ Նահանգների և Հունգարիայի ղեկավարների քննարկման թեման է եղել Սպիտակ տանը։ Թրամփը ծիծաղելով, Օրբանը ուսերը թոթվելով են խոսել հնարավոր զարգացումների մասին։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ Ուկրաինան չի կարող հաղթել այս պատերազմում։ Գիտեք, հրաշք կարող է լինել։ Ծովինար Բարխուդարյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենակարևորը, ամենահրատապն ու հետաքրքիրը։